Ողջույն ձեզ սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր հիշադակ մերելոց է։ Մեր եկեղեցվո դոնացույցին համաձայն ամեն դաղավար դոնի հաջորդ օրը հիշադակենք մեր մերելները, մեր նընչեցյալները։ Եվ անոր համար է, որ զանուն կգոչենք նընչեցյալ, այսինքն քնացած, որովհետև անոնք թեև մարմինով մահացած են, բայց հոգիով գենթանի են, ողջ են։ Հայրենի մեջ մահ փարը գազմված է երեք դարերը՝ մեն, այբ և հո։ Եվ անոնք խորհրդանշապար կնշանակեն մարմին առանց հոգիի։ Հոգին չէ, որ կմեռնի, սիրելիներ, այլ մարդու մարմինն է, որ կմեռնի։ Եվ անոնք, որոնք Տեր Հիսուս Քրիստոսի գահավադան, Հիսուս ինք վստահեցուց Ղազարոսի հարության ժամանակ իր քույրերուն ուսավ, այն որ ինձի գահավադա, նույնիսկ եթե մեռնի, հարություն պիտի առնե, որովհետև ես եմ կյանքը եւ հարությունը։ Հիսուս ինքն է, սիրելիներ, կյանքը եւ հարությունը։ Եվ անոր համար անոնք, որոնք այս կյանքի մեջ Տեր Հիսուս Քրիստոսի գվստահին, գահավադան ու գաբրին իր գամքին համացային, նույնիսկ երբ մահը վրա հասնի եւ մեր մարմինը առնե, սակայն մեր հոգին ծիրոջ ներգայության պիտի երթա, եւ հավիտենական կյանքի ժամանակ Աստված մեզի հավիտենական կյանք պիտի բարգեւե։ Մահը այլ խոսքով մեր վրա իշխանություն պիտի չունենա։ Մինչդեռ անոնք, որոնք չեն ավադար Տեր Հիսուս Քրիստոսի, անոնք պիտի ճաշակեն երկրորդ մահը, որ հոգիի մահն է, հավիտենական դատապարտությունն է։ Հիսուս ինք սիրելիներ, երբ այս աշխարհ եկավ, մեզ գանչեց իրեն ու ասավ, ինձի եկեք, բոլոր հոգնածներ ու ձանապերնվածներ, և ես հանքիս պիտի դամ ձեզի։ Սիրելիներ, երբ մեր աչքերը կփակենք այս կյանքին մեջ, Հիսուսի սուրբ ձեռքերն է, որ դարձյալ մեզ երկինք կբարձրացնե։ Այս երկրի վրա է, որ կգտնվի քերեսմանը։ Այս երկրի վրա է, որ դարբեր դեղեր կգտնվին հանգստավայրեր, ուր մարդու մարմինը կհանգստանա։ Երբ մեր աչքերը երկինք բարձրացնենք, այնտեղ երբեք քերեսման բիդի չգտնենք, որովհետև ինչպես 116-րդ Սամոսը գսե, հոն ողջերու երկիրն է, հոն ծիրոջ ներգայությունն է, եւ Հիսուս ինքն է կյանքը եւ հարությունը։ Հետեւաբար ինք եկավ աշխարհ, որպեսզի մենք կյանք ունենանք եւ առավել կյանքը, եւ այդ կյանքը Հիսուս Քրիստոսի հետ հավիտենակպես բնագիլն է։ Լսեցեք այս պատմությունը, սիրելիներ։ Երդասարդ աղջիկ մգար, որ մահացու հիվանդութեն է կփռնվի։ Բժիշկները իրեն գսեն, որ քեզի միայն 3 ամիս մնաց եւ ատկի վերջ պիտի մահանաս։ Այս հավատացյալ աղջիկը, որ շատ բարեկորձ էր ու Հիսուս Քրիստոսին շատ կվստահեր, չվախծավ մահեն, այլ իր կյանքի վերջին օրերուն գանչեց դեր հայրը իր դունը, անոր բացադրեց, թե ինք շուտով արդեն պիտի մահանա, եւ խնդրեց անգե, թե ինչպես կուզեր իր վերջին հրաժեշտի առողությունը կատարվեր։ Դեր հայրը շատ խոնարհությամբ մտի գրավ այս երդասարդ աղջկան, եւ երբ ամեն ինչ ավարտեց աղջիկը, դեր հայրը մնաք պարով ասավ, որ դեպքի դեր, որ այլևս պիտի չտեսներ այդ աղջկան, ու երբ կպատրաստվեր դուրեն դուրս ելելու, աղջիկը հանկարծ ասավ, դեր հայր, շատ կներես փամը մորցա, շատ կարևոր փամը։ Դեր հայրը գեցավ եւ ասավ, «Խեր է, ինչ մորցար»։ Ասավ, դեր հայր, գուզեմ, երբ որ ես մահանամ ու զիս թագաղի մեջ տնեք, կխնդրեմ, որ իմ աջ ձեռքիս մեջը բատրակաղ մտնեք»։ Դեր հայրը զարմացավ։ Աղջիկը խնդաց եւ ասավ, «Դեր հայր, կզարմանաս, չէ՞, ինչու համար գսեմ»։ Դեր հայրը ասավ անգերձած, «Այո, շատ կզարմանամ, ինչու բատրակաղ»։ Եվ աղջիկը խնդալով բացադրեց. «Ես իմ մեծ մայրիկես լսած եմ այս մեկը, եւ բոլոր իմ սիրելիներուս գուզեմ փոխանցել, եւ նաեւ անոնց, որոնք քաչալերանքի պետք ունին»։ Ընկերային կյանքին մեջ, երբ ամեն անգամ ճաշի գերթանք, երբ գլխավոր ճաշը կմատակարարվի, ատկե վերջը ուրեմն սպասյա գուկա եւ գսե, բադրակաղդ բահե, որովհետեւ գիտեմ, որ ատկե վերջ ավելի լավ փամը պիտի քա։
Եվ ինչ է այդ ավելի լավ բանը, ամենուն սիրած, կամ շոկոլայով քեքը, կամ բաղբաղակը, կամ անուշեղեմը, որ իսկապես սպասվածն է։ Հետևաբար դեր հայր, գուզեմ որ բադրակաղը ցերկիս մեջ լա, որբեսի ամեն մարդ երբ դեսնե ինձի, հարց տա, ինչու ամար բադրակաղ գա ցերկին տակ, ցերկին մեջ, եւ թուն երբ քարոզդ կխոսիս, բացադրես որ հավիտենական կյանքը ավելի քաղցրն է, ավելին սպասելին է, որ մեզի պիտի դրվի դիրոջ կողմը։ Եվ իսկապես, երբ այս աղջիկը կմահանա, եւ իր ցերկի մեջ բադրակաղ կդրվի, յուրաքանչյուր մարդ, որ իր թակաղին դիմացեն գանցնի, կզարմանա, թե ինչու բադրակաղ գա։ Եվ ամեն մարդ դեր հոր գարցնե, ինչու բադրակաղ իր ցերկի մեջ։ Եվ դեր հայրը գժպտա բոլորին, մինչև գասնի քարոզի ժամը, եւ գբատմե անոնց աղջիկան հետ ունեցած, ողորմածին հետ ունեցած իր խոսակցությունը, եւ նաեւ իմաստը, թե ինչպես որ յուրաքանչյուր ճաշեն վերջ համաթամ անուշեղեն կսպասվի, այնպես էլ այս կյանքեն վերջ համաթամ հավիտենական կյանքը կսպասվի։ Այո, սիրելիներ, այս կյանքը վախճանը չէ, ճիշտ է որ մեր մարմին վախճանը այս հողին դագն է, բայց անոնք, որոնք դեր Իսուս Քրիստոսի գավադան, անոնց հոգին պիտի չմեռնի երբեք։ Ադորամար է, որ մենք մերելոց օրը գուքանք ավիդելու մեր բոլոր ննջեցյալներուն, թե Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ինչպես որ հարության ժամանակ պիտի ավիդենք ու ասենք, Քրիստոս հարություն առավ եւ թուգալ հարություն պիտի առնեք։ Հետևաբար, սիրելի քույրեր եղբայրներ, թող մահը մեզ երբեք չվախցնե, թող մեղքը մեզ վախցնե, որովհետեւ երբ մեղքի մեջ կմնանք, այնադեն հավիտենապես տիրոջ մե պիտի բաժնվինք, բայց երբ կհավատանք դեր Իսուս Քրիստոսին, իր ցերկերու մեջ պիտի մնանք, եւ այլևս մահն անգամ պիտի չգրնա հաղթել մեզ, ինչպես դեր Իսուս Քրիստոսը ասավ։ Հետևաբար, եկեք Սուրբ Ծննդյան ավիդիս դանք նաեւ մեր ելդերուն, թե Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավիդիս, եւ Հիսուս երբ մեր սրդին մեջ ծնած է, այդ ժամանակ մահը պիտի չկարողանա մեզ հաղթել։ Սիրելի քույրեր եղբայրներ, կարևոր չէ թե որ օրը գտնենք Հիսուսի Սուրբ Ծնունդը, թե դեմ Փետրոս 25-ին կամ հունվար 6-ին, եթե ձեր զավակը հարցնե, որ օրն է ճշգրիտը, սիրելիներ, Սուրբ Գրքի մեջ ճշգրիտ օր գրված չէ, բայց ձեր զավգին հետևյալը ասեք, եթե Քրիստոս ամեն օր մեր սրդին մեջ չծնի, այդ ժամանակ մենք զուրդեղ է, որ դարին մեկ անգամ Հիսուսի ծնունդը գտնենք։ Հիսուս մեր սրդին մեջ ծնավ, որպեսի մեզ հավիտենական կյանքի ծնունդ հարցնե։ Հետևաբար, սիրելի քույրեր եղբայրներ, եկեք Հիսուսի սիրով զորանանք, մեր հոգիները, մեր մարմինները, մեր ամբողջ էությունը Հիսուսի ցերկերու մեջ անցնենք, եւ Քրիստոս ինքը մեզ հավիտենական կյանքին արժանի պիտի դարձնե։ Թող բոլոր ձեր մերելները, բոլոր ննջեցյալները օքիները երկնքի Սուրբ Արքայության արժանի լա։ Թող դերը ոչ թե իր արտարությամբ տադե, այլ իր ողորմության արժանի դարձնե։ Զիրենք եւ մեզ, որտեղ ոչ ոք կրնա ծիրոջ դիմաց գանկնել եւ արտարանալ առանց ծիրոջ ողորմության եւ շնորհքին։ Թող Աստված երկնային փառած բսակին արժանի դարձնե իրենց եւ օր մթարցիալ սիրելներ, մենքալ, որ այս ճամփեն այս կյանքեն պիտի քալենք, բիդի աստինք հավդենական կյանքին, բիդի դեսնենք մեր հարազատները, բիդի ապրինք անոնց հետ, անոնք, որոնք Քրիստոսով ննջեցին, եւ այդ ժամանակ հավդենական կյանքին մեջ դիրոջ հետ բիդի ապրինք։ Ինչպես Սաղմոսը գսե, դիրոջ աչքին թանգակին է իր սուրբերուն մահը, օրտնյալը լամ բոլոր անոնք, որոնք հավատքով գաբրին, եւ երբ մահը գուկա, մարմինը այստեղ գցկեն ու դիրոջ կմիանան։ Թող Աստծո Սուրբ ներկայությունը բոլորիդ կյանքին մեջ ըլա, եւ հավիտենական կյանքին արժանի ըլան ձեր բոլոր ննջեցյալները։ Աստված արադաբես թողորտնեցես, բարի եւ օրտնյալ օր ձեր բոլորին։